Հոկտեմբերի 19-ին Բաքվից Երևան վերադարձած 5 հայ ռազմագերիների Էրեբունի օթակայանում Հայաստանում բացառապես ռուս պաշտոնյաններն են դիմավորել։ Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոբրիկինը, Արցախում ռուս խաղաղապահների նախկին հրամանատարներ Ռուստամ Մուրադովը, Միխայիլ Կոսոբոկովը և Ռուսաստանի խաղաղապահ ուժերի ներկայիս հրամանատար Գենադի Անաշկինը։ Զարմանալիորեն ռազմագերիներին դիմավորողների թվում որևէ հայ պաշտոնյա չկար։ Երևույթը բուրըն արձագանք է ստացել, թե ինչու հայերին դիմավորողները բացառապես ռուսներ էին։ Քաղաքական տեխնոլոգիաների մասնագետ Կարեն Քոչարյանի համար օրինակ սա բացարձակ զարմանալի չէ, քանի որ Հայաստանի հետ կապված բոլոր հարցերը ռուսական կողմի դիրույթում են։ Ես այդ տեսարանը չեմ տեսել, հետո եմ կարդացել, բայց ինձ մոտ ոչինչ չի փոխվում, անկախ նրանից, իսկ Հայաստանում հիմա ինչ է ռուս պաշտոնյաները չեն անում, եթե ինչ-որ մի բան ասեք, որ ռուսները չեն անում Հայաստանում, հետո նա քննարկենք դա։ Ամեն ինչն էլ իրանք են անում։ Այսինքն, այսպես թաքնված կամ գուցե չթաքնված ձևով ամեն ինչ տվել ենք ռուսների վերահսկողությանը, հա՞։ Բայց ի՞նչ թաքնվածը որն է, եթե վարչապետ ասում է, որ Հայաստանի սահմանները ամբողջ երկայնքով պետք է Ռուսաստանը պահի։ Դրա թաքնվածը որն է։